որ անդադ ասում է, ոչ կինը պետք է լինի կանացի, ոչ կինը պետք է այսպես անի, ոչ կինը այսպես, մեր կողմերի կանայք այսպես են, անդադ ինձ շատ նուրբ, ու հետո ես մտածեցի դրանից, հետո ինչու այդքան ուշադրություն էի ես գրավում, հետո սկսեցի մտածել, ես զգացի, որ ես բավականին այսպես քարակուսիներով եմ մտածում.